Մարտյան 2016 թվականը ավարտվում է, իր ավանդույթը մի քանի բլից հարց է պատրաստել ամանորյա, ակնկալում ենք բլից պատասխան, որքան հնարավոր է ապա քաղաքական։ Այս տարվա ձեր ձեռքբերումը։ Այո, ցաներ վիճակում է, ցաներ վիճակում։ 1 տարով մեծացավ։ Տարվա բացթողումը։ Ձեր բացթողումը։ Չկարողացա անել այն, ինչ որ ուզում էի։ Տարվա ճովին անել այն, ինչ որ ուզում էի։ Տարվա կորուստը։ 1 տարի չկարողացա անել այն, ինչ որ պետք է անեի։ Տարվա անակնկալը։ Եվ 17 թվականին սպասել, որ դիտ բացթողումները լրացնել։ Ամանորյա սիրած ուտեստ, որը միշտ պետք է լինի ձեր սեղանին։ Բնական է մայրիկի եպած տոլմա։ Ամանորյա սիրած խմիչք, կա այդպիսին։ Չունեմ այդպիսին։ Այս տարին կապիկի տարի էր, կես կատա կես սուրճ, ամենամեծ կապիկությունը, որը տեսա 2016 թվականին։ Ամբողջ տարին կապիկի նման եկավ, կապիկի նման անցավ։ 2017 թվականը ակլորի տարի է, հարցս հումորով ընդունեք, որտեղ և երբ եք ակլորանալու և ծուղրուղու կանչելու 2017 թվականին։ Գեգա ժամանակը կիմանաք։ Ամանորյա հեքիաթ, որին մինչև հիմա հավատում եք։ Պետք է ապրել վաղվա օրվա նկատմամբ, ավելի ուժեղ և ավելի նպատակային լինելու սկզբունքով։ Օրիգինալ մաղթանք ամանորին մեր ժողովրդին։ Թող մեր բոլոր մայրերը ժպտան և իրանց երեխաների, իրանց թոռների, ծորների, բոլորի կյանքը դասավորվի իրանց մայրական ուրախ ժպիտի հոգեբանությամբ։ Շնորհակալություն։